Կառավարության նիստում հավանություն է տրվել Արցախի Հանրապետության 2023 թվականի պետական բյուջեի մասին օրենքի նախագծին եւ հարակից նախագծերին։ Ֆինանսների եւ էկոնոմիկայի նախարար Վահրամ Բաղդասարյանը ներկայացրել է բյուջեի նախագծի հիմնական ցուցանիշները։ Ռուբեն Վարդանյանը նշել է, որ համաձայն սահմանված ընթացակարգի բյուջեի նախագիծն այս փուլում պետք է ներկայացվի ազգային ժողով։ Իմ դիրքորոշումն այն է, որ մենք պետք է վերանայենք բյուջետային մոտեցումները, բայց բյուջետային գործընթացը սկսվել էր մինչև իմ պաշտոնավարումը, ուստի հաշվի առնելով ֆինանսական կայունության պահպանման կարևորությունը, այս փուլում պետք է ներկայացնել բյուջեի արդեն իսկ ձևավորված նախագիծն ու առաջիկա ամիսներին աշխատել նոր ծրագրային բյուջետավորման սկզբունքների հիման վրա կազմված բյուջե մշակելու ուղղությամբ, նշել է պետական նախարար Ռուբեն Վարդանյանը, իմի բերելով պաշտոնավարման 13 օրվա ընթացքում ունեցած հանդիպումների, քննարկումների, վերլուծությունների արդյունքները։ Մենք իսկական դուրս խնդիրներ ունենք, եւ այդ խնդիրները մենք պետք է հասկանանք ու զգաստանանք։ Իդեակը միակ բանը, ոնց ապահովենք Արցախի անվտանգությունը եւ Արցախի ապագան։ Այս պատճառով մենք ունենք շատ լուրջ բյուջեային դեֆիցիտ, որի մասին արդեն քննարկել ենք, ոնց է ինչ արձակ, ոնց է լուծումը գտնում ենք։ Խոսելով ֆինանսատնտեսական իրավիճակի մասին, պետական նախարարը նշել է, որ ստեղծված բարդ պայմաններն այլևս թույլ չեն տալիս աշխատել նախկին ռեժիմով։ Ճգնաժամային իրավիճակը պահանջում է ճիշտ գնահատել առկա հնարավորություններն ու ռեսուրսները եւ առավելագույնս արդյունավետ օգտագործել դրանք՝ հաշվի առնելով այսօրվա մարտահրավերները։ Ցավոք սրտի իրավիճակը շատ բարդ է եւ շատ ծանր է։ Դեն իրավիճակը, որ մենք ստեղծվել ենք մեր մոտ եւ համատաղության հարցում եւ ստատուսի հարցում եւ Ֆինանսներում չի դուր տալիս մեզ շարունակել նույն ձևով աշխատելը։ Անհրաժեշտության դեպքում կառավարությունը կարող է գնալ նաև խիստ և ոչ պոպուլար որոշումների։ Պետական նախարարը կոչ է արել նաև դրան պատրաստ լինել։ Եկեք պատրաստ ենք բոլորս, որովհետև դա ուրիշ ձև չկա լուծում է։ Եկեք կարանք փորձենք իրար հարգելով, առաջին հերթին հայրենիքը սիրելով, հասկանանք, որ մեր պարտական ենք մեր հայրենիքի նկատմամբ։ Այն ինչ որ պետք է մենք պաշտոն ենք ստացել ոչ թե ղեկավարելու, այլ ապահովել մեր ժողովրդին անվտանգություն եւ զարգացում։ Եթե մենք դա չենք հասկանում, մենք իրար ճամփար չենք գնալու։ Նիստի ավարտին պետական նախարարը պետական կառավարման մարմիններին եւ նրանց ենթակայությամբ գործող հիմնարկներին ու կազմակերպություններին հանձնարարել է մինչեւ տարեվերջ զերծ մնալ լրացուցիչ գնման գործընթացներ կազմակերպելուց եւ ֆինանսական նոր պարտավորություններ ստանձնելուց։